Դայ իմ շատ սիրելի հետևորդներ ջան։ Այսօր ուզում եմ պատրաստեմ ժենգյալով հաց։ Ուրեմն պատրաստելու եմ խմոր եւ ունեմ 8 տեսակի կանաչիներ։ Համեմ, թարխուն, շավել, մելորվա բարբարով թթվար, կանացող, սամիտ, մաղադանոս, բազուկի տերևներ, պոչերը, հանածա եւ սպանախ։ Համեմունքներն է գցելու եմ։ Աղ, մի փոքր օրեգանո եմ գցելու, որպեսզի համերը ավելի լավ լինի։ Կարմիր պղպեղ քաղցր եւ սև պղպեղ։ Բոլորից քիչ-քիչ։ Եվ խմորի համար սովորական պատրաստելու ենք խինկալու խմորի նման խմոր։ Ուրեմն այսպես, ալյուրս, ինչպես գիտեք, միշտ մաղած ես ունենում եմ։ Հիմա կլցնեմ ամանի մեջ։ Սկզբից խմորն ենք անում, սիրելի հետևորդներ, թողնում ենք հանգստանա մի քիչ, մինչև որ մենք կպատրաստենք մեր կանաչիները, կկտրտենք։ Սելի հետևորդներ, այսօր աշնան վերջի օրնավաղը արդեն զմրան առաջի օրն ա գալիս դեկտեմբերը։ Ես չեմ պատրաստում տոնական բաներ, որովհետև ունեի պատվերներ, ես բաստուրմա պատրաստել եմ, տղա ջան, խնդրում եմ ցույց տուր։ Եվ ունեմ սուջուխի ֆարշ, որ պատրաստել եմ, պետք է լցոնեմ։ Ուղղակի հարմար չէր, որ ցուցադրենք այդ պահերը, քանի որ մեր օպերատոր աշխատում է, շատ պատահական է, միան բռնացնեմ, որ իմ վլոգները նկարի։ Սելի հետևորդներ ջան, իսկական արցախյան ժենգյալով հացը պատրաստում են 10-12 տեսակի խոտաբույսերով, բայց քանի որ այս կանաչիներն ամենակ հիմա իմ ձեռքի տակ, պատրաստում եմ այսպես։ Հյուր ունեմ, խնդրել էր, որ ժենգյալով հաց պատրաստեմ։ Ես էլ չմերժեցի, ասի մինչև իրենց գալը, Վանաձորից են գալու իմ միջայլոց, եղբորս ընտանիքնա, ասեցի մինչև իրենց գալը, ես պատրաստեմ, քան արդեն տակ-տակ կհամտեսեն։ Երբ որ կթխեմ, արդեն նաև պետք է կարակ օգտագործվի, կարակը արդեն թխած վիճակում, կամ քսում են վրան, ով ինչպես ցանկանում է, կամ կտրում են միջուկի հետ են դնում, մի քիչ հալվում է, այդպես են ուտում, նայած մարդու քիմքի ճաշակի։ Վերցրելի հետևորդներ ջան, խմորը վերջացեցի, հիմա կծածկեմ, կթողնեմ մի քիչ կհանգստանա, մինչև ես կանաչիները կկտրտեմ արդեն։ Սելի հետևորդներ, արդեն սկսում ենք կանաչիները կտրտելու պրոցեսը, կապ չունի որ կանաչիից ենք սկսում, կարևորը որ մանր կտրտելու ենք ու բոլորը խառնելու ենք իրար, բայց համեմունքները բոլորին չենք խառնելու, որքան օգտագործելու ենք այդքանին կանենք, որպեսզի ջուր դուրս չգցի։ Գիտեք, որ կանաչիները աղ են անում, ջուրա դուրս գցում, քիչ-քիչ աշճանաբար կանեն, որպեսզի լավ ստացվի։ Վերցրելի հետևորդներ ջան, վերջացեցի արդեն կանաչիների կտրտման պրոցեսն էլ, հիմա կխառնեմ մի հատ իրար,
բոլոր կանաչները խառնվեն իրար ու արդեն առանձին թասի մեջ քիչ-քիչ քանակությամբ կվերցնեմ, համեմունքներ կանեմ ու նոր արդեն խմորը բացած վիճակում կդնենք մեջը։ Հիմա, ահա, տեսեք լա ինչքան սիրուն գույները, հոտն ու համն էլ արդեն պատկերացեք ինչքան լավը կլինի։ Ամեն կանաչիներից ընդամենը երկու կապ եմ կտրտել ու տեսեք ինչքան շատ էլ ստացվել է, չնայած էսա ինքը կնստի կանաչին, բայց ամեն դեպքում սիրելիներս հիմա ձեռքերս կլվանամ, սեղանը հավաքեմ, որպեսզի արդեն խմորը բերեմ, սկսեմ իմ աշխատանքը։ Մոտավորապես 70-80 գրամանոց գնդեր եմ անելու, քանի որ տապակս է փոքրոտա, փոքր կանեմ, որպեսզի տեղավորվի մեջ։ Վերջ, սելի հետևորդներ ջան, եղավ 13 գունդ, հիմա կբացեմ արդեն։ Սելի հետևորդներ, ուրեմն ուզում եմ ես մի քիչ իմպրովիզացիա անեմ օրեգանով, մի քիչ, շատ քիչ եմ լցնելու։ Ընդամենը մի թեյի գդալ եմ ավելացնում, որպեսզի համեղ լինի։ Օրեգանոն վայրի սուսանդարն է, սելի հետևորդներ ջան, իմանաք։ Ուրեմն սիրելիներս առանձին թասի մեջ կլցնեմ մի քիչ, մոտավորապես մի թեյի գդալի չափ կարմիր պղպեղ եմ անում, ձև պղպեղ, կես թեյի գդալի չափ, շատ չեմ անում, որովհետև կծուչը լինի, և աղ եմ անելու, շատ զգուշ ենք լինում աղի հետ, որովհետև կանաչիները շուտ են բռնում աղը։ Մի հատ կխառնեմ, խառնվեն իրար համերը ու արդեն կդնենք լոշիկի մեջ, կփաթաթենք ու կթխենք տաք տապակի վրա։ Լավ սեղմում եք, որպեսզի չբացվի։ Ծայրերը ամրացնեմ, առաջինը դնենք թխվելու, երեսը թխվում է, հետո շրջում ենք երկրորդ երեսը, սելի հետևորդներ ջան, կրակը շատ ուժեղ չեք անում սելի ժողովուրդ, որ տապակը մեկ տակացավ, արդեն ինքը նորմալ կթխվի։ Վեր, սելի հետևորդներ ջան, առաջին արդեն հանեցի, սելի հետևորդներ, տեսեք, հիմա մեջը դնում ենք կարակ և տալիս ենք մի փոքր հովանումա, տալիս ենք մեր օպերատորը դեգուստացիայա կատարում,
ու մեզ ասում է ինչպեսի համու հոտ ունի մեր անուշ ժենգյալով հացը։ Ոչինչ, փորձի մի փոքր գոնե գնահատականը տուր։ Համեղա։ Անուշ լինի։ Վերցելի հետևորդներ ջան, վերջացեցի արդեն ժենգյալով հացը։ Պատրաստա։ Պատրաստ եք, համ տեսեք։ Ես ես ձև եմ պատրաստում։ Տեսեք դուք ոնց եք պատրաստում, ինչ կանաչիներ կգտնեք, նրան ով է կարող եք պատրաստել։ Այսքանը սիրելի հետևորդներ ջան, մինչ մյուս վլոգ։